Աշխարհի տարբեր անկյուններից հայրենիք ժամանած հայազգի անվանի գիտնականները այսօր թեմատիկ դասախոսություններով են հանդես եկել համաժողովի շրջանակում։ Նրանք նաև կլոր սեղանի ընթացքում կքննարկեն, ինչ դեր կարող են ունենալ իրենք հայազգի գիտնականները մեր երկրում գիտության զարգացման գործում, նաև գիտություն, բիզնես գործակցության հնարավորությունները։ Ինչպես լուծել այն խնդիրները, որ ծառացել են հայ գիտնականների, մասնավորապես երիտասարդ հայ գիտնականների առջև։ Այս հարցին է փորձելու պատասխանել համահայկական գիտական համաժողովը, որ հրավիրվել է Երևանում։ Այստեղ երկու օր ժամանակակից գիտության և նորագույն տեխնոլոգիաների խնդիրները կքննարկեն Հայաստան ժամանած բազմաթիվ երևելի հայ գիտնականներ։ Դավիթ Ղուկասյանը ծնվել ու կրթություն ստացել է Երևանում, հիմա աշխատում է Միացյալ Նահանգներում։ Տիեզերական հետազոտությունների կենտրոնում NASA-ի համար նա հետազոտում է, թե սրտաբանական ինչ խնդիրներ կունենան տիեզերագնացները Լուսին կամ Մարս թռչելիս։ Երևանի համալսարաններում գիտության համար շատ դժվար աշխատանքային պայմաններ են, ասում է Դավիթը, բայց խորհուրդ է տալիս առաջ նայել։ Ամենակարևորը նաև որ իրանք շարունակեն հավատալ իրանց ունակությունների և միշտ առաջ նայեն և տեսնեն, որ լույս կա։ Հիմա մենք ինչ-որ տարբեր գիտնականներ ընդեղից, ինչքան որ կարողանում ենք անում ենք, որովհետև ես ոչ թե փորձել եմ, ուղարկել եմ կոմպյուտերներ հիվանդանոցներին, հիմա այս վերջերս ուղարկել եմ ուրիշ ապարատուրա բանի, այդ ինստիտուտ մոլեկուլյարնի բիոլոգի, որը որ հինա, բայց մի 20 տարի կարելի է օգտագործել։ Երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը մեկնարկել է 4 տարի առաջ, նրանց գիտական գործունեությունը խթանելու նպատակով։ Այդ ծրագրի շրջանակում մի քանի հայ երիտասարդ քիմիկոսներ վերապատրաստվել են մեր հայրենակից Արտեմ Օգանովի լաբորատորիաներում և հիմնել նոր ուղղություն՝ նյութագիտություն։ Армянская научная диаспора. Հայկական գիտական սփյուրքը, որ ապրում է տարբեր երկրներում, բավական տարանջատված է։ Մենք կուզեինք միավորել այդ սփյուրքը, որ մարդիկ միմյանց ճանաչեն, շփվեն, աշխատեն միմյանց հետ և իրենց պատմական հայրենիքի համար, որ սփյուրքի գիտնականների փորձագիտական ռեսուրսը ծառայի Հայաստանին։ Այն իրողությունը, որ մենք բաց ենք թողել գիտատեխնիկական հեղափոխության հնարավորությունը, դեռ չի նշանակում, որ չենք կարող ոչինչ անել, կարծում է գործարար Ռուբեն Վարդանյանը։ Նրա խոսքով ունենալով բացառիկ սփյուրք, Հայաստանը պետք է կարողանա առավելագույնս արդյունավետ օգտագործել ցանցային ժողովուրդ լինելու բացառիկ հնարավորությունը։ Ինչպես ենք օգնելու։ Մենք հայտարարել ենք հիմնադրամ ստեղծելու մասին գիտության ու տեխնոլոգիաներին աջակցելու համար։ Այդ ֆոնդի առաջին 10 միլիոն դոլարը կդնի մեր ընտանիքը, բայց հույս ունենք, որ դա հիմնադրամը 150-ից 200 միլիոն դոլարի հասցնելու խթան կդառնա։ Քանի որ մարտահրավերները շատ են, այդ մարտահրավերները մեզ ուղեկցելու են դերևս երկար ժամանակ, մենք պարտավոր ենք Հայաստանի Հանրապետությունում ձևավորել մի միջավայր, որը արտադրանք բոլոր առումներով և ինքը արդյունք կտա մեր երկրի և նաև մեր միջոցով համաշխարհային քաղաքականության։ Սփյուռքի և Հայաստանի գիտական միտքն մեկտեղելու նպատակով նախատեսվում է հիմնել նոր ցանցային կառույց, կազմված հայազգի գիտնականներից, որոնք իրենց գիտական գործունեությամբ, լաբորատորիաներով և ֆինանսական կարողություններով կխթանեն երիտասարդ գիտնականների գործունեությունը։ Տաթևիկ Նալվանդյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։